ճանապարհը հիմնանալով է 2024 թվականին, հիմնական աշխատանքները իրականացվել են 2023 թվականին, ձեռքբերումները ծրագրի ընդհանրացում 553 միլիոն դրամ։ Այս ճանապարհը հատվածով ասպասում։ Հիմա ենթադրում եմ իմ այցի կապակցությամբ ճանապարհը մաքրվել է, չէ՞։ Ճանապարհը կեղտուտ է։ Այսինքն մաքրության ստանդարտը այդտեղ խնդրում է։ Ինչն ենք հավանում, մաքրում, ինչն ենք հավանում ոչ մաքրում։ Մեր հանրապետությունում համարյա սևգույնի ասֆալտ չկա։ Բոլորը այս ավազի գույնի, փոշու գույնի ասֆալտ։ Թեև չեն կարող։ Այսինքն ասֆալտը, պարզը չեմ ասում մյուս սևությամբ պետք է այնու որտեղ պարզավոր բանի, բայց այստեղ խնդիրն է, պետք է հասկանալ ոնց է։ Գոնե գիտեք ինչ այն ճանապարհները, որ նոր անում են, այդ ճանապարհները, այսինքն փորձ ենք ամեն ինչը նոր ստանդարտով անել, մեկը բոլոր ճանապարհները չեն կարելի սպասարկել այդ վիճակին պահենք, որը նոր դրվել է, նոր արվել է, դրանք անենք, որովհետև մյուսները sense տենես մաշած են, դուք չեն կարող անել։ Այսինքն որ ինչ-որ դինամիկա է եղել։ Ուրախ եմ ձեզ մեր շնացող քաղաքում տեսնելու համար պարոն վարչապետ։ Դժգոհ ենք շնացման տեմպերից։ Չէ, երևում է ահագին լավ բան, ահագին բարեփոխություններ կան։ Ես տեսնում եմ ինչը լավ է տեսնում եմ, ինչը վատ է տեսնում եմ։ Ինձ հուշելու անհրաժեշտություն չկա։ Ես եթե խնդիրներ կան, խնդիրների մասին։ Խնդիրները տնակների հարցն է։ Հիմա ասենք ձեր նկատմամբ տնակը ոնց է ձևավորվել ժողովուրդ։ Քաղաքապետարանի կողմից ասենք որ վերենք։ Երկու կատեգորիա կա, մի կատեգորիա եւ որ պետությունը ունի պարտավորություն, ասենք երկրաշարժի հետևանքով մարդը տուն է կորցրել։ Մի րոպե, եւ երկրորդը, որը չունի պարտավորություն, մարդը ուղղակի տնակի մեջ է ապրում։ Պետության գործը այն է առաջին հերթին, ում նկատմամբ ունի պարտավորություն։ Ում նկատմամբ ունի պարտավորություն, այդ պարտավորությունը կկատարենք մենք, որովհետև հիմա ընդհանուր առմամբ կատարված է, բայց դեպքեր են ի հայտ գալիս, որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով ֆիքսված չէ դեպքը։ Ում նկատմամբ չունի պարտավորություն։ Սա մենք պետք է հստակ տարբերակենք, որովհետև երկրում շատ խնդիրներ կան, այդ թվում բնակարանային եւ այլն, մենք պետք է հստակ հասկանանք, ում նկատմամբ պետությունը պարտք ունի եւ ում նկատմամբ պետությունը պարտք չունի։ Նրանց նկատմամբ ում նկատմամբ պետությունը պարտք չունի, այդտեղ մենք առնվազն այդ բանաձևով անելիք չունենք։ Նրանց ում նկատմամբ պարտավորություն ունի, ԲԳՎ-ները կտանք, տները կառնեն, պայմանով որ ով ԲԳՎ պետք է այդ տնակները քանդվեն պարտադիր, ուրիշ պայման չկա, որ ԲԳՎ-ն վերցրեն տունը ձեռք բերեն, ցավոք տենց դեպքեր կան հանրապետությունում, որ ԲԳՎ-ն վերցնում են կամ բնակարանա ձեռք բերվում, հետո ընտանիքի մի մաս շարունակում է տնակը պետք է քանդվի, որովհետև տնակը ենթադրում եմ համայնքային հողի վրա է, չէ՞։ Այսինքն այդ հողը պետք է վերադարձվի համայնքին։ Իսկ նրանք ում նկատմամբ պետությունը պարտավորություն չունի, դա ուրիշ թեմա է, դա այդտեղ ես չեմ կարող որևէ բան ասել եւ նույնիսկ որևէ բան խոստանալ։ Ես հասկանում եմ ձեր ասածը, ընդունում եմ ձեր ասած վիճակի մեջ կարող եմ մտնել, գիտեմ ինչ իրավիճակ է դա, բայց այնուամենայնիվ մենք պետք է հարցերին ճշգրիտ վերաբերվենք, որովհետև ասում եք խաբել, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, ոչ թե ով ուզենա խաբի, ով չուզենա չխաբի, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, դուք ձեր իրավական կարգավիճակը պետք է ճանաչեք, դուք պետք է իմանաք ինչ վիճակի մեջ եք դուք, որպեսզի որ մեկը գա ձեզ բան ասի, դուք գնահատեք այդ ասածը ըլնողա թե չլնողա։ Եկեք կենտրոնանանք ինչ որ հնարավոր է, լինողա, կենտրոնանանք այդ թեկուզ քիչը անենք, շատ բաներ չխոստանանք, որը մեկը սենց տենենք, իսկ թվում է ճիշտ է, լավ է,